Pirlus Prime Residence. Երևանի նոր կենտրոնը։ Ես մեկ անգամ չէ, որ դրա մասին ասել եմ եւ նորից կասեմ։ Մեզ համար այլ արժեք գոյություն չունի, քան մեր հայրենիքն ու պատիվը։ Ես չեմ հպարտանալով ասում, որ ամեն ինչ այս պայքարի եւ հաղթանակի համար հնարավոր բոլոր տեսակի, թե հոգեվոր, թե անձնական, թե մտավոր, ինչ ունենք եւ չունենք, դրել ենք եւ երջանիկ ենք դրա համար։ Եվ որևէ մեկին ոչ ծառայելու, եւ որևէ մեկից էլ սատարվելու կարիք չունենք, կլինի դրսում թե ներսում, այն բոլոր տեսակի չարիկներից, որոնք առաջին հերթին բխում են այս իշխանական քարոշչամեքենայից։ Բալավ, դուք քաղաքական գործիչներ, իշխանական կամ ոչ, բա դուք ում եք ծառայում, բա ձեզ ով է սատարում, դուք ինչ տեսակի որակ ունեք, արժեք ունեք, և ընդհանրապես ում պատկերը տեսնելուց եք հարճի պես ուրախանում? Այն առրելի պատկերները, որ բերել եք մեր կյանք աղետի տեսքով, լքված, զրկված, զարկված հայրենիքով, ձեր հարստություններով, փողերով եւ դրանցից վախեցած, կորցնելուց վախեցած, դուք ում եք ծառայում ու սատարում? Ձեզ ով է սատարում եւ ստրկացրել? Այստեղից հնչեցին կոչեր մեր գործարարներին. Ձեր անձնական պատասխանատվությունն ու հանրային պատասխանատվությունը, գործարարներ, ձեր մեծ ու փոքր փորերով ու գլուխներով, այդ պատասխանատվությունը չի համապատասխանում ձեր ունեցվածքին։ Դուք միայն 10%-ի փողերով չեք հարստացել, դուք հարստացել եք ողջ ժողովրդի դրամներով ու լումաներով, հարստացել եք նաև Արցախով, որ այսօր այս պահին գոյություն չունի, որի ճակատագրին ձեր ողջ ունեցվածներով արժանանալու եք նաև Հայաստանում, եթե այսպիսի կեցվածք շարունակեք որդեգրել։ Ես այլևս ամբողջությամբ պատկերացնում եմ, որ ձեզանից շատերի համար հայրենիքը ձեր ունեցվածքն է, եւ ինչպես առաքյալն ասում է, ձեր Աստվածը ձեր ստամոքսն է։ Հիշեք, որ հարստացել եք կամ գործ ունեք այս ժողովրդի եւ այս հայրենիքի հաշվին, ծառայում եք այս ռեժիմին, եւ գիտենք, որ ծառայում եք, եւ առանձնակի զրույցներում ասել եք դա, անամոթաբար երեսից նայելով, որ ձեզ ճնշում են, որ դուք վախենում եք, որ ձեր ունեցվածքի ինչ որ հատված կկործնեք։ Ինչու եմ ասում անամոթաբար? Որովհետև ձեր դիմաց կանգնած է եղել մի մարդ, որը չի վախեցել իր կյանքը կործնելուց։ Դուք ամաչել ու վախենում եք ձեր մի քանի խարդախության կամ ոչ վաստակած կոպեկները կործնելուց։ Ձեզ դա էժան չի նստելու։ Եվ մենք հետևողականորեն, այո, եւ եթե ժամը հասավ, անուն առանուն են գալու ձեր ետևից։ Դուք պետք է հանգիստ չունենաք մեր երկրում, եթե հանգիստ չունեք այս ռեժիմի կողմից, որոնց 10 միլիոն դրամ տալով, ինչպես դուք եք ասել, 10 միլիոն դրամ տալով ազատվում եք ամեն ինչից, այսօր ձեր պարանոցից կապելու են քրեականացման օրենքը եւ տանելու են այնտեղ, որտեղ ձեր արժանի տեղն է լինելու իրենց ասածով։
Այո, դուք վախենում եք այս իշխանություններից, դուք վախկոտ եք, վախկոտ, տղամարդկություն չունեք, ձեր ընտանիքի հանդեպ էլ չունեք տղամարդկություն, վախենում եք ամեն ինչից, վախկոտ եք, ունեցված կորցնող, վախ ունեցող, ինչպես կարող ենք իրեն տղամարդ էլ չեմ ասում մարդ համարել։ Եվ եթե ձեր պետության հայրենիքի իրավունքները չեք պաշտպանում, գոնե ձեր իրավունքները պաշտպանեք, ձեր իրավունքները գոնե պաշտպանեք։ Դեռ այս թեմայով մենք կգանք, այդուհանդերձ չի ավարտվել դա։ Եվ հատկապես էլի եմ ասել, մարդիկ, որոնք առանձին, հիշեք, հիշեք անուններ, հիմա նայում եք, երևի լսում եք, վստահ եմ ամաչում եք, ովքեր առանձին Իջևանում կլինի, Երևանում կլինի, խնդրում, աղաչում, պաղատում էիք, գործարար մարդիկ եք, այս շարժում պայքարը սկսելու, որովհետև այդպես այլևս անտանելի են ձեզ համար, փախակ, դուք փախակ, մենք մնացինք, եվ մենք մնալու ենք, փախակ, տղեր, փախակ, հուսամ երկար չեք փախնում։